Սամվել Վարդանի Գևորգյան, եւս մեկ քաջարի մարտիկ, ով պայքարեց մինչև վերջ ու կյանքը նվիրեց հայրենիքին։ Ժամկետային զինծառայող Շարքային Սամվել Գևորգյանը ծնվել է 1999 թվականի ապրիլի 23-ին Արարատի մարզի Գինևետ գյուղում, հետագայում տեղափոխվել Ռուսաստանի Դաշնություն, սակայն 18 տարին դրանալուն պես վերադարձել է հայրենիք զինվորական պարտքը կատարելու։ Ծառայության էր անցել 2019-ին Մադաղիսում։ Ամսի 27-ին զանգեց, ձայնը դողում էր, չգիտեմ, վախ էր թե հուզմունք։ Ես վախից լաց էի լինում, իսկ ինքը այդ դողացող ձայնով գոռում էր. «Մամ ջան, չլացես, դու հերոս տղա ունես, քո տղան տանկ կբերեր թուրքերից»,  պատմում է Տիկին Հասմիկը։ 5 օր շրջափակման մեջ լինելուց հետո Սամվելին և ընկերներին հաջողվել է դուրս գալ, որից հետո տեղափոխվել են եղնիկներ, որտեղ էլ հոկտեմբերի 7-ին անօթաչու թռչող սարքի հարվածից զոհվում է։ Վերջին անգամ խոսել եմ ամսի 6-ին, հարցրեց, հո իր անունը մահացածների ցուցակում չեմ կարդացել, վիրավորների երոքն էր, ժիլետն արյունոտվել էր, բեկորներից այրվելիս է եղել, անել մի կողմ է գցել, ուրիշները գտել են ու մտածել իմ տղային է եղել ու զոհվել է, բայց հետո որդուս գտել էին։ Քաջարի մարտիկ պարգևին արժանացած Շարքային Գևորգյանը մեծ երազանքներ ուներ, զորացրվելուց հետո պետք է ընդունվեր ֆիզիկական կուլտուրայի ինստիտուտ, դեռ փոքրուց սիրել է շախմատ խաղալ, սպորտի վարպետի կոչում ունի։ Հարազատները Սամվելին հիշում են որպես բարի, կամեցող, սիրալիր, ուժիր, ում հետ երբեք չէ իր ձանձրանա։ Քաջ հայորդին մինչև վերջ պայքարեց և ընկավ անուն հայրենիքի։